հետքնությունները շարունակվեցան մինչև արդու մենք սկացինք, մենք հալեբահայերը դեղ եկացուցած ենք նախապես, որ ակումբների և եկեղեցիներ մեջ գիշեր էցինք և սկացինք հետև հետքնություններ մինչև առավոտյան ժամերը։ Սուրիական, բրգարարական խմբակները գաշխատին այսօր առավոտ, օրինակ հալեբի Մաշար Խասրչյանի մեջ 7 ողջ անձեր բլատակներու դակետուրս բերվեցան, որոնողական աշխատանքները կշարունակվին։ Բնակարաններու վնասվածքներ կան բավական, ամենց որ պետությունը նաև երկրաչափական միավորներ ծառայական աշխատանքի լծածեց, որպես իստուքե մարդոց բնակարաններ և չվերադառնան, եթե փուլ քալու վտանգը կա իրենց բնակարաններու մեջ։ Նույնը կատարեց նաև հայ համայնքը և Պերեթեմի առաջնորդարանը երկրաչափները փակացած խումբը դրամատրեց բնակցության, որպեսզի ստուգվեն բնակարանները և մարդիկ չդառնան, եթե վտանգավոր են բնակարանները, որովհետև բնակարաններու նկատարելի վնաս կա գարույցներում։ Մարդկային զոհերու թիվը մինչև ներգատվյալներս Սուրիո մեջ ընդհանրապես 1250 է, իսկ վիրավորները ավելի քան 1700։ Հայերու մեջ մենք ունեցանք առաջին օրը 2 զոհ և մինչև այժմ ունենք 10 վիրավոր, բարեբախտաբար ավելյալ զոհեր 4 ցանակրվեցան, սակայն որոնողական աշխատանքներու արդյունքով ինչ կստացվի առաջիկա ժամերում չենք գիտեր։ Հայաստանի Հանրապետությունն այլ ժամանեց ասենք բրգարարական ասկային գետրոնի խումբը, այդ խումբ եվս պիտի մասնակցի որոնողական և բրգարարական աշխատանքներուն հալեբի մեջ։ Մարդոց մոտ դագավին վախի սկացումը գա, որովհետև հետցնցումները կշարունակվին և գնախատեսվին առաջիկա օրերուն դարձյալ հետցնցումներ, ամենց որ մարդիկ դագավին վախի մեջ են և այդ ապաստարաններու մեջ կմնան և չեն համարձակի դագավին հենց բնակարանները մեկնին։